Շուին սիրելիներս, մի օր պահքի օրերի ընթացքում վանահայրը շրջում էր վանականների խցերում, տեսնելու թե վանականներն ինչով են զբաղված։ Երբ ամենաերիտասարդ վանականի խուցն է մտնում, տեսնում է վանականը գթալի վրա ձուն դրած, մոմի վրա եփում է որպիսի ուտի։ Եվ վանահայրը հարցնում է ասելով՝ տղաս ինչ է չդիմացար, վանականը պատասխանում է՝ հայր, ես չէի, սատանան ստիպեց։ Իսկ սատանան վարակույր հետևից ասում է՝ հայր սուրբ, ես այդ ձևը չգիտեի, ինչպես եփել ձուն։ Շատ հաճախ մենք էլ այսպես որևէ արար, երբ որ գործում ենք, ասում ենք՝ ես չէի, սատանան ստիպեց։ Մեկ բան մեզ համար պետք է հստակեցնել, սիրելիներ, սատանան երբեք չի կարող մարդուն որևէ բան ստիպել։ Սատանան միայն կարող առաջարկել, սատանան կարող է հրապուրել, սատանան կարող է քեզ շատ մոտենալ, բայց երբեք չի պարտադրում որևէ արարք մենք անենք։ Արարքը, գործողությունը, կատարողը միայն մենք ենք, մեր սեփական նախաձեռնությամբ, մեր ցանկություններից ու կրքերից տարված։ Եվ ինչպես որ Հակոբոս Արաքյան իր ընդհանրական նամակի մեջ է ասում, թող ոչ ոք չասի, որ Աստված փորձում է մարդուն։ Մարդը փորձվում է տարվելով իր ցանկություններից ու նպատակներից։ Ինչ նպատակ, ինչ ցանկություն մենք ունենք, մեկ այդ ընթացքում կարող ենք շատ հաճախ նաև սխալվել և կարծել, որ թե Աստված թույլ տվեց, կամ Աստված այդպես ուզեց, կամ Սատանան արեց։ Ոչ, գործողություն կատարողը մենք ենք։ Ժողովուրդը մի խոսք ունի, ասում է, որ նպատակ արդարացնում է միջոցները։ Չի կարող չար միջոցներով մեր նպատակ արդարացված լինել։ Մենք կեղծավորությամբ, խաբեությամբ, ստով չենք կարող երկնքի արքայությունը շահել։ Մենք այդ ճանապարհով չենք կարող Աստոսերը մեր մեջ բնակեցնել։ Որպեսզի գա Աստված մեր մեջ բնակվի, մարդը ինքը պետք է իր հետ ազնիվ լինի, թե ինքը ինչ է ուզում, այլ բան է, թե մենք ինչպես ենք ծնվել, այլ բան է, թե մենք ինչ ենք ուզում և ուր ենք ուզում գնալ։ Եթե մեր նպատակը դեպի Աստված գնալն է, հավիտենական կյանքը ժառանգելն է, ուրեմն մեր նպատակը այդ ճանապարհի մեջ մեր բոլոր գործիքները պետք է ազնիվ լինեն։ Կեղծ գործիքներով, գործելավոճով դու չես կարող Աստոսերը շահել։ Այդ մենք կարող ենք մարդկանց խաբել, թե մենք լավն ենք, խոնար ենք, ազնիվ ենք, մաքուր ենք, բայց Աստված գիտի մենք ով ենք, որովհետև մարդիկ միշտ նայում են մեր արտաքին տեսքին, մեր գործողություններին, բայց Տերը նայում է մարդու սրտին։ Եվ եթե քո սրտի մեջ մաքուր չէ, այս պատերազմի դաշտը, որ բարու և չարի պատերազմի վայրն է, դու չես պատրաստել բարու հաղթանակի համար, չարը կեղծավորության պիտի գա, և այն ինչ, որ դու գցել ես սատանայի վրա, որ սատանան ստիպեց, այդ մեղավորությամբ դու անդադար սայթաքես ու ցածանգնես, իսկ որպեսզի դու կարողանաս հաղթահարել, քեզանից հեռու բան իր քո ցանկությունների խոտոր մոտոր ճանապարհներով դեպի երկին գնալը, այլ պարզ աչքերով նայ Հիսուսի աչքերի մեջ ու ասա՝ Տեր, գալիս եմ դեպի քեզ, բացիր իմ ճանապարհը։